Ես զգում եմ, որ այսօր շատ ենք խմելու, մի հատ աղբերս լցրեմ։ Սոր տրամադրությունս լավ է, ինքան լավ է, որ այնքան պիտի խմենք։ Ձեր տրամադրությունը վատ է, անդու լավ ես։ Իմ տրամադրությունը շատ լավ է։ Ու մեզ չի սազում, որ մեր սեղանին օղի չկա։ Այսօր տոնում ենք, այսօր իմ համար շատ լավ օր է, ուր եմ մատուցող եմ։ Մեզ օղի բեր։ Այսօր շատ ենք խմելու, չէ անդո։ Չէ անդո, այսօր լավ օր է։ Դե վեկալ։ Գնաց։ Դե պրիվետ։ Խոսրով խնդրում եմ, արի գնամ։ Հաց կեր։ Չեմ ուզում։ Մի անգամ էլ եմ ասում, ու շատ ավելի բարձր եմ ասում։ Եթե ստեղ մեկը կա, ով պետքա դուրս գա, այդ հետևի սեղանին նստած է։ Խոսրով ոգևորվել է։ Մենք բան ենք պատվիրել, բարի ախորժեք։ Ես ինձ լավ չեմ զգում։ Արի դուրս գանք։ Եթե մտածում ես, որ ես պետքա ոմն մեկի բերանը ջարդեմ, քեզ խոսք եմ տալիս, սիրելի Միլենա։ Ես ինձ կզսպեմ։ Հանուն քեզ։ Ես նրա համար չեմ ասում, որ Վանոն էստեղ է կամ դու Վանոյի ներկայությունից վատ ես զգում։ Ուղղակի քեզ բառացի ասում եմ, վատ եմ զգում, արի դուրս գանք։ Իսկ ես քեզ արդեն ուղղակի բառացի ասեցի։ Մնում ենք։ Եկեք խմենք բոլոր պապաների համար, այն մարդկանց համար, ով որ շուտով պապա է դառնալու։ Բայց ուզում ինձ եմ միացնեք այդ կենացին, որովհետև ես էլ եմ շուտով պապա դառնալու։ Շնորհավոր։ Բոլոր պապաների համար։ Ապագա պապաների։ Ես ներկայացման վերջը ես կտամ։ Խոսրով սպասի։ Խնդրում եմ, հանուն ինձ, մի արա։ Նստի կամ գնանք, Խոսրով։ Հաց կեր։ Լավ չեմ զգում ինձ։ Արի գնանք այստեղից։ Խնդրում եմ։ Արի գնանք։ Արի գնանք այստեղից, խնդրում եմ։ Չեմ ասում նրա համար, որ այս ամեն ինչին ականատես չլինենք։ Ուղղակի այս ամեն ինչը իմ վրա շատ վատ է անդրադառնում։ Ու ընդհանրապես տանից դուրս գալը շատ վատ միտք էր։ Դու ես ուզել, որ մենք տանից դուրս գանք։ Հա, հասկանում եմ։ Բայց հիմա իսկապես ինձ շատ վատ եմ զգում, Խոսրով, շատ։ Ես մտածում էի տանից դուրս գալը ինձ համար շատ լավ կլինի։ Բայց չէ, ես պիտի տուն գնամ, պիտի պարկեմ, հանգստանամ։ Այդ համ իմ համար լավ կլինի, համ քո, համ էլ այս երախուն։ Խնդրում եմ, արի գնանք։ Ես քեզ արդեն ասեցի հաց կեր։ Մի հատ ինձ նայի։
Խնդրում եմ ինձ նայի, լավ չեմ, Խոսրով դեմքիս գույն չկա, արի գնանք։ Խոսրով խնդրում եմ։ Ուզում ես ասես սա այնքան կա, որ ես պետք է հելնեմ գնամ, ինքն էլ մտածի իր մեջ, հա։ Իմ համար։ Հանուն ինձ էլի կամ այս երեխու խնդրում եմ գնանք։ Արի դուրս գանք։ Ուզում ես այնքան վատ լինեմ, որ այստեղ ընկնեմ, հա։ Էդ ես ուզում։ Առաջ ընկի։ Բոլոր պապաների կենացը։ Ապա պապայի կենացը sense կիսատ են խմում, մի հատ էլ լցրեք։ Վայ, ինձ ընկեր։ Մենակ ենք տանը։ Հա։ Հայրդ դուրս է եկե հեսա կգա։ Բա մնացածը։ Մնացածն էլ տանը չեն։ Պարզա։ Ես գիտեի, որ իրանց ընդհանրապես ժամանակ է պետք։ Ու այդ իմ ամեն արածի արդյունքում հիմա այդ քո ասած մնացածը գնացել են միասին ռեստորան։ Վանո, մի բան սրտով է, չի։ Տրամադրությունս փոխվեց։ Գոնե այսօր առանց կռիվ անցավ։ Բայց ես տենում եմ ձեր մեջ մի թեմա կա։ Ունենց թեմա է, որ կուլ չի գնում։ Վախեցա էլ մոտենամ Խոսրովին բարևեմ, որ ոչ քեզ նեղացնեմ, ոչ էլ իրան։ Այս անգամ իրան նվեր։ Լսի, պապայի թեմայով լուրջ է իր ասում։ Դե որ շնորհավոր էլ բան։ Այդ քո գործը չի։ Եթե տենց։ Հա, տենց։ Այդ քո գործը չի։ Ավելովա դու խմի։ Վերցրեք խմենք։ Բաները ասեցին գանցավ գնաց։ Հիմա ինչ ենք նշում։ Կյանքն ենք նշում։ Նշում ենք, որ դու Վանոյի նման ընկեր ունեք։ Ու Վանոն ձեր հետ այսօր խմած ձեր հաջողությունների կենացը։ Էս ինչ է, հա? Կբացատրես ինձ։ Դու վատ ես, թե վատ ես ձևանում, որ ինձ բերես տուն։ Խոսրով խնդրում եմ, մոռացի։ Ինչը մոռանամ։ Մոռանամ այն, որ ես հենց հիմա ինձ շատ վատ եմ զգում ու ուզում եմ գետինը մտնեմ։ Միլենա այս աշխարհում չի ծնվել տենց մեկը ու չկա տենց մեկը, որի պատճառով ես իմ տեղանքը փոխեմ կամ ինչ-որ տեղից դուրս գամ, հատկապես Վանոն։ Այսինքն հիմա ինքը կարա մտածի, ես իմ ճանապարհը փոխեցի դուրս եկա, փախա, հա։ Հա, Խոսրով, ես հատուկ եմ արել։ Ես ինձ լավ եմ զգում։ Այ էս ես դու։ Այ սենց ես անում։ Ես փորձում եմ ամեն ինչ անեմ, որ լավ լինի, իսկ դու ամեն ինչ անում ես, որ ինձ հունից հանես։ Ոնց ես կարում դու ինձ հունից հանես։ Հիմա ուզում ես գոռա։ Ուզում ես անպատվի ինձ։ Ինչ ուզում ես արա, դու դրա իրավունքն ունես։
Խոսրով ես այդ ամեն ինչ արել եմ, որ դու քեզ լավ զգաս, որ քեզ հանկարծ ինչ-որ բան չլինի։ Ես այդ պահին տենց արեցի, որովհետև տենց էր պետք։ Մեկա, ես քեզ չեմ կարում հասկանամ։ Մենք եթե մի քիչ էլ ավել մնենք, մեր ընթրիքը ուղակի մղձավանջի կվերածվեր։ Խոսրով, ոնց որ դու ես ասում, Վանոն այդքան չարժեր, որ մեր օրը փչանար, հասկանում ես։ Ես քո մասին եմ մտածել։ Անկամ իմանալով, որ գանք տուն, դու սենց ես անելու։ Բայց մեկա ես չեմ փոշմանել, Խոսրով։ Որովհետև հիմա դու տանը կգոռաս, բայց դա կանցնի։ Բայց եթե դու ու Վանոն իրար հետ մնայիք, վատ էր վերջանալու, Խոսրով։ Միլենա էլ բան մի խոսա։ Ես չեմ ուզում, ոչ այսօր, ոչ վաղը։ Ընդհանրապես չեմ ուզում, որ դու ու Վանոն հանդիպեք իրար։ Որովհետև դուք ինչքան հանդիպում եք, դուք վիճում եք, Խոսրով։ Քո ու Վանոյի հանդիպումները իմ համար նույնն են, ինչ որ դանակի սայրի վրով քայլ եմ ես, Խոսրով, հասկանում ես։ Ես քեզ հազիվ եմ գտել ու չեմ ուզում կորցնեմ։ Ու եթե քեզ ինչ որ բան լինի, ես չեմ ապրի, հասկանում ես։ Դու իմ մասին ինչ ուզես, կարաս մտածես։ Կարաս մտածես, որ ես վատն եմ։ Բայց ես անհանգստանում եմ քո համար։ Ու միշտ ուզում եմ, որ դու անվնաս տուն գաս։ Ու թքած ունեմ, թե ինչ կմտածի Վանոն, հասկանում ես։ Ես սոված եմ, առիջնենք խոհանոց, մի բան պատրաստեմ ուտենք։ Քնած են մարդիկ։ Ոչինչ, ես իրենց չեմ անի։ Ների։ Այս Աշխենը ինչի է ինձ զանգում։ Ալո։ Արև ջան, բարև։ Բարև Աշխեն ջան։ Չեմ խանգարում։ Չէ, ինչ ես ասում։ Չգիտեմ էլ որտեղից սկսեմ։ Ուղղակի ոնց կա, տենց էլ ասա, ինչ ա եղել։ Ուզում էի մամայի փոխարեն ներողություն խնդրել։ Խնդրում եմ քեզ, եթե դրա համար ես զանգել, պետք չի, կարիք չկա։ Չէ, կա։ Մաման եկել է ու անտեղի քեզ վիրավորել է։ Մամատ ինձ չի վիրավորել։ Ու ինչ ասել ա, ճիշտ ա ասել։ Նենց որ դու հանգիստ եղի։ Ամեն ինչ նորմալ է։ Ես իրավունք չունեմ վիրավորվելու։ Արև դու հիմա նենց բաներ ես խոսում։ Ես էլ եմ աղջիկ ու ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ ա կատարվում։ Աշխեն, ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի Արիելես մասին չխոսենք, որովհետև ես ինձ ավելի վատ եմ զգում։ Մեկ էլ շատ եմ խնդրում, էլի Խոսրովին ոչ մի խոսք ես մասին։ Ես չգիտեմ դու որտեղից ես իմացել, բայց լավ կլինի, որ Խոսրովը հանկարծ չիմանա, որովհետև ես ավելորդ պատմությունների տրամադրություն չունեմ, խնդրում եմ քեզ։ Չգիտի, չէ Խոսրովը։ Դեռ չգիտի։ Դե ուրեմն ամեն ինչ շատ լավ է։ Լավ կլինի, որ չիմանա։ Արև ինչի չիմանա։ Չիմանա, որ ոչ թե քո կամքով ես զգացմունքներդ խեղդում, այլ մամայի միջամտությամբ։ Ախր ես հիմա շատ լավ հասկանում եմ ու զգում եմ, թե դու ինչ ես զգում։ Ոնց ես ուզում լռել։ Ումեն բանն էլ Խոսրովն է զգում, ոնց չես հասկանում այս ամեն ինչը։ Իսկ ինչ ես առաջարկում։ Չգիտեմ։ Բա տեսնում ես, ուրիշ տարբերակ չկա։ Ու մյուս կողմից ճիշտ եղավ, որ մամատ եկավ ու ինձ ցույց տվեց ճիշտ ճանապարհը, որովհետև մեկը պետք էր, որ ինձ բացատրեր, որ ես սխալ եմ անում։ Իսկ ես
Ուզում եմ իմ կյանքը սկսեմ նոր ու մաքուր էջից։ Դրա համար նեղանալու փոխարեն ես շնորհակալ եմ մորիցդ։ Շնորհակալ եմ, որ ինձ ճիշտ ճանապարհի վրա կանգնեցրեց։ Արև Միլենան հիմա մեր տանն է ապրում, բայց ես ոչ մի կերպ չեմ կարողանում հաշտվել այդ մտքի հետ։ Ամեն ինչ շատ ճիշտ է Աշխեն։ Միլենան իր տեղում է ու իրանք շուտով փուճուրեն ունենալու։ Կտեսնես, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես հիմա Միլենայի մասին չեմ խոսում, այլ Խոսրովի։ Արև, ես քեզ շատ եմ հավանում։ Ճիշտ է, մենք շատ քիչ ենք շփվել, Բայց այս կարճ ժամանակահատվածում ես հասցրել եմ քեզ ճանաչել։ Իհարկե կներես, որ խանգարում եմ։ Բայց խոսակցությունը ավարտված է դուրստեղ։ Ինչի ես զանգել։ Խոսրով, ես եմ զանգել, ինչ ես անում։ Շատ ավելի վատ։ Ալո։ Անջատեց։ Կտաս հեռախոսս։ Չէ։ Տարիներ շարունակ ինչ գործ ասես անցելա ձեռքիս տակով։ Ինչ գործ ասես տեսել եմ։ Ամեն անգամ ձգտել եմ, որ գործը շուտ ավարտվի, որ դատական նիստերը չձգձգվեն, չտեղափոխվեն։ Բայց հիմա, երբ որ պիտի եղած գործերի մեջ ամենաշատը ես գործի հարցում շտապեի, վարանում եմ, ինչքան շատ եմ մոտենում վերջին, այնքան ձեռքս ավելի է դողում։ Ամեն մի բացահայտում, ամեն նոր քայլ ինձ տանում է դեպի այն դուռը, որը բացելուց հետո, ինչպես տարիներ առաջ, ամբողջ կյանքս փոխելու է։ Ես պատրաստ եմ դրան։ Իսկ ընտանիքս, ինչքան էլ որ մեծ լինի վրեժն ու պատժելու գայթակղությունը, ես չեմ կարող կորցնել դատելու կարողությունս, որովհետև Խոսրովիս առաջ պատասխան ունեմ տալու։ Խոսրով, ինչ ես անում։ Ինչի է զանգել։ Լավ չես լսում, արդեն ասեցի, որ ես եմ զանգել։ Շատ իզուր։ Ես ոչ մի վատ բան չեմ տեսնում դրա մեջ, ընդամենը զանգել էի, խոսեի։ Ուրեմն լսի ինչ եմ ասում քեզ, սրանից հետո ոչ զանգում ես, ոչ էլ զանգերին ես պատասխանում, հասկացար։ Լսեցիր։ Բայց Ոչ մի բայց։ Արևը ոչ քո ընկերուհին է, ոչ դասարանցի տա, ոչ էլ քուրը տա։ Չտենամ, չիմանամ, որ հետո խոսացել ես։ Խոսրով, արևը Անունը մի տուր։ Չեմ ուզում լսեմ ես իր անունը։ Ինձ էլ ինքը չի հետաքրքրում, հասկանում ես։ Լսում եմ, պարոն Ադամյանց։ Զբաղված ես։ Ձեր համար միշտ էլ ժամանակ կա։ Ուզում եմ այդ առավելությունից օգտվեմ։ Ուզում եմ առաջարկեմ հանդիպենք։ Երկար չի տևի։ Ես միշտ պատրաստ եմ։ Ենթադրում եմ, որ նոր բան եք իմացել, հա։ Կհանդիպենք, կասեմ։ Լավ։
Այս քրոջը տարգելում ես, որ հետս խոսա, բայց դու ես ինձ զանգում։ Ուրեմն լսի, զանգել եմ քեզ վերջնական ասեմ դեմքիդ այն ինչ կա։ Զանգել եմ շնորհավորեմ, որ նոր փեսացու ունես, ասեմ, որ շատ լավ ընտրություն ես կատարել, քեզ շատ սազում է։ Հարմար է։ Հարմար է քեզ ինքը։ Վերջացրու։ Ասում ես վերջացրու։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, ես նախաբանն է։ Քո պատճառով ես մոռացել եմ, որ կա Միլենա։ Մոռացել եմ, որ երեխա եմ ունենալու։ Մոռացել եմ, Միլենային ուղարկել եմ մորտուն։ Ու ինչի համար։ Որ դու ընտրություն կատարես, հա։ Դրա համար ես պատրաստ եմ եղել իմ երեխուց հեռու ապրել։ Հասկանում ես։ Ես կեղտոտ բաների մեջ եմ մտել։ Ու այդ ամեն ինչը քո համար։ Չեմ հավատում, որ իմ հետ սենց ես խոսում։ Իսկ ո՞նց խոսամ։ Չնայած ես քեզ չեմ մեղադրում, ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր, որ Միլենային ուղարկել եմ տանից, ես եմ մեղավոր, որ պատրաստ եմ եղել իմ երեխուց հեռու ապրեմ։ Ու գիտես ինչի, որովհետև քեզ խոսք եմ տվել։ Իսկ դու այդ ընթացքում ինչ ես արել, ընտրություն ես կատարել։ Իսկ ես մտածել եմ, որ դու սպասում ես, հասկանում ես, ես մտածել եմ, որ դու ինձ սպասում ես։ Իսկ ես շատ քայլերի էի պատրաստ գնալ ու հանուն քեզ։ Վերջ դուր այդ լացիդ, էլ այդ ներկայացումները իմ մոտ չի անցնում։ Էլ չի ստացվում, արդեն սերիաները այնքան են շատացել, որ այս սերիան ինձ չի հուզում։ Անհետաքրքիր է, տհաճ է։ Հերիքա, Խոսրով ինչեր ես խոսում։ Հետո փոշմանելու ես ասածներիդ համար, բայց արդեն ուշ է լինելու։ Ես էլ քեզ չեմ ուզում լսեմ, ինձ վատ եմ զգում, հերիքա։ Ընտանիքս քանդելուց առաջ վատ չէիր զգում։ Բայց չէ, դու այդ ընթացքում ընտրություն էիր կատարում։ Արեցիր քո ընտրությունը, ասեմ, որ վատ ընտրություն չես կատարել, շնորհավորում եմ, բարի բախտ եմ քեզ ցանկանում։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, արև աղջիկ։ Աշխատի իմ ծանոթների մոտ չերևաս։ Ինձ հարազատ մարդկանց հետ չշփվես, չլսեմ ու չտենամ քեզ։ Ու սրանից հետո ինձանից հեռու ես մնում։ Էս վերջն է։ Իսկականից վերջ դնեմ։ Պետք է այս ամեն ինչին վերջ տալ։ Բարև ձեզ։ Ինչ-որ նոր բան կա։ Տես։ Այն հեռախոսը, որ գտանք Արտակի մոտից։ Գործող աշխատող հեռախոս էր։ Չնայած նրան, որ բավականին հին էր։ Ենթադրում եմ, որ Արտակը չի հասցրել վերադարձնի տիրոջը։ Կամ գոնե վերացնի։ Իսկ ինչա որ։ Այդ քարտը Արտակի անունով չի։ Հենց Վանոյի անունով էլ գրանցված է։ Ու շատ վաղուց։ Հասկացա։ Ես հանել եմ բոլոր զանգերը ըստ ժամերի։ Ու հենց պայթյունի օրը Վանոյի մեկ այլ համարից 10-ից ավելի զանգեր են եկել այդ համարին։ Հենց այդ պահին ես րոպե առ րոպե նայել եմ։ Զանգերը եղել է հենց այն ժամանակ, երբ մեքենան պայթել է։ Ու դրանից հետո։ Ու հիմա Արտակը որևէ խոսակցություն, որևէ զանգ, ոչ իր, ոչ էլ մյուս համարից չի արել։ Երևի արդեն այդ դեպքն է պատահել։ մտածում եք, որ ամեն դեպքում Վանոնը կազմակերպել ու Արտակը կապ ունեցել այդ ամեն ինչի հետ, հա։ Ես հիմա վախենում եմ ենթադրել անգամ այն ժամանակ, երբ մենակ եմ։
Ինքս ինձ հետ իմ մտքերում։ Շտապելը մեծացնում է սխալվելու հավանականությունը։ Ես մի անգամ արդեն շտապելու պատճառով սխալ որոշում եմ կայացրել ու այդ ճակատագրական է եղել ինձ համար։ Ես հիմա վախենում եմ սխալվելուց ավելի քան երբևէ։ Հիմա իմ որոշումը պիտի լինի ճիշտ ու տեղին, որովհետև հարվածը լինելու է մի անգամ ու վերջնական։ Եղել են դեպքեր, երբ ես Ամբաստանյալին խոսելու իրավունք չեմ տվել։ Այդպես էլ է եղել։ Այն դատը, որ դատարանի դահլիճից դուրս է, սարսափելի օրենքներ ունի, որովհետև այդ օրենքները գնում ես դու քո համար ու նաև նրանց, ովքեր ընտանիքիդ են մոտեցել։ Ես որոշել եմ խոսել Վանոյի հետ։ Իմաստը։ Միևնույնն է, ոչինչ չի ասելու։ Իսկ ինձ պետք չի, որ ասի։ Այն ինչ ինձ պետք է, ես կտեսնեմ։ Ալո։ Ալո, Աշխեն ջան, ո՞նց ես։ Նորմալ։ Մաման ո՞նց է։ Մաման զբաղված է ճաշի պատրաստությամբ։ Ընտանիքով ներքևում հավաքվել են, պապային են սպասում։ Բա դու ինչ ես անում։ Ես ինչպես միշտ մենակ։ Նեղված ես։ Բակուր չեմ էլ ուզում երեկվա օրը հիշեմ։ Լավ, ուրեմն տես ինչ ես անում։ Հիմա իջնում ես ներքև։ Այդ մեկը հաստատ իմ սրտով չի։ Աշխեն ջան, ասում եմ իջնում ես ներքև ու ես գալիս եմ, այսօր ուզում եմ ձեր հետ ճաշեմ։ Կարծում եմ դեմ չեք լինի։ Ես մենակ ուրախ կլինեմ։ Դե ուրեմն 10 րոպեից կհասնեմ ու մի բան էլ։ Աշխեն ջան, Աշոտի մամայից շատ չնեղվես, հա։ Մենք միշտ մեդալի մի կողմն ենք նայում։ Ինքն էլ է կին, ինքն էլ իր մտահոգություններն ունի, իր կարծիքն ունի, իր տեսակն ունի։ Կին է, պիտի հասկանանք։ Ու ես գիտեմ, որ հիմա շատ խելացի աղջկա հետ եմ խոսում։ Համոզելու շատ լավ տարբերակ էր։ Պաչում եմ քուրիկս։ Ես եմ թույլ տվել, որ այսօր իմ հետ բոլորս հենց են խոսում։ Ես եմ թույլ տվել։ Մենակ չասես, որ ուշացել եմ, որովհետև ես վստահ եմ, որ չեմ ուշացել։ Ես կարծեմ քեզ գրել էի, որ Բակուր Աշակիչի առավոտը բերել է երեխուն։ Հա, ու ես եկել եմ, որ մենք երեխուն տանենք մամայի մոտ։ Մենք գնում ենք Խոսրով։ Բայց առանց քեզ։ Չեմ կարող հասկանամ քեզ։ Ես սխալ եմ արել, որ երեք քեզ հույս եմ տվել։ Լավ կլինի, որ ես ու դու էլ երբեք չհանդիպենք։ Ինչ ես խոսում, Արև։
Ես ուզում եմ, որ այս լինի իմ ու քո վերջին հանդիպումը, որովհետև ես ուրիշին եմ սիրում։ Բակուր ջան բերելցնեմ։ Ապրես։ Լցեմ սրանից Խոսրով։ Չէ, չեմ ուզում ման։ Ինչի համով է։ Դուք էր։ Տղաս վերցրա, շատ համով է։ Հա, ոչ չէ, մամ ջան։ Միլենա, հաց կեր։ Շնորհակալ եմ, հիմա կուտեմ։ Բա պապան երբ է գալու։ Հեսա կգա։ Հեսա, շուտով։ Աշխեն քեզ էլ լցնեմ։ Ասում եմ վաղուց sense միասին չենք նստել։ Ես թվում է այսօրվանից հետո մենք հաճախ ենք հավաքվելու տղես։ Մնում է Խոսրովը մեզ անական կալանի ու մի օր որոշի Միլենայի ու իր հարաբերությունները օրինականացնի։ Հաց կտաս։ Ապրես։ Որոշելու բան չկա։ Արդեն որոշված է։ Հենց այսօր էլ կգնանք ԶԱԳՍ։ Ճիշտ ես ասում։ Վայ ապրես դու։ Ապրես։ Դե հաց կերեք։ Բակուր ջան, գինին բացի լցրա, հա։ Պետք է նշենք։ Հա, կարելի է։ Հաց կեր։ Ես քեզ հետ կապ կպահեմ, դեռ քննարկելու բաներ կլինեն։ Գիտեք, որ ես միշտ պատրաստ եմ։ Դու պիտի պատրաստ լինես նաև, որ եղբորդ անունը։ Գիտեմ։ Ու հիշիր մեր պայմանը։ Ուրիշ բան չեմ ասում։ Խելացի տղա ես, ամեն ինչ հասկանում ես։ Դե ինչ, խմենք Խոսրովիս ու Միլենայի համար։ Թող երջանիկ լինեն։ Շնորհակալ եմ։ Ոնց կասես, մամ։ Ճիշտ է, դուք արդեն միասին եք ապրում, բայց ես վստահ եմ, որ այսօրվանից, որ դուք ձեր հարաբերությունները օրինականացնեք, ձեր կյանքում նոր փուլ է սկսվելու ու ամեն ինչ շատ լավ է լինելու։ Մամ, ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Իմ համար շատ կարևոր է քո երջանկությունը։ Ես ուզում եմ, որ դու միշտ շփտաս ու քեզ լավ զգաս։ Ու ինչ անում եմ քո համար եմ անում։